Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների հիման վրա նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք Ազգային ժողովի ընտրություններին նույն կուսակցության օգտին քվեարկելու եւ նախընտրական քարոզչություն իրականացնելու պայմանով ընտրելու իրավունք ունեցող մի շարք քաղաքացիների խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Դե տալիս են, ես եկալ եմ, բերեմ տանը, ինչքան ուզես, ինչ թիվ ուզես, ընկեր, ուզում ես կանաչով, ուզում ես թերամով։ Ինչ տան դե, այստեղ եկալ ենք, ընկեր, ոնց ուզես։ Օրը մի քանի միլիոն, ինչքան ուզես։ Ոչ մի խնդիր։ Իրանք էլ լավ գիտեն, այդ ձևերը կարծեմ իրանք էլ մեջն են դրա։ Ինչու՞։ Вообще любой մարդ, ընկեր։ Ես ասեմ կես միլիոն դոլար փող բերեմ, ընկեր, Անդե տալիս են, ընկեր, մտնում մարդ կա, իր մարդ ընդ տալիս են։ Իրանք խնդիր են։ Իրանք լուրջ խնդիր են։ Մարդու խնդիր են։ Չանցան չէ, մարդու խնդիր են։ Գրասենյակը տարփողով է։ Չէ։ Իսկ նրանք, ասես, երկու բան մանած են կարող։ Ինչ։ Անջատելու բան սա։ Այս անտերը բարձրանում, դնում ենք երաժշտություն, սկսում ենք։ Նորմալ ես մի հատ խոսալ լուրջ։ Մի հատ իմացի ինչ կտրամադրեն։ Այս նորմալ բան էլ է, մենք բան չենք։ 1 միլիոն չեն տա գոնե։ Այս ծանրագործի համար, ընկեր։ Էդի փող էլ չի էլի, ընկեր։ Ոչ, ես արդեն կազմակերպված բան եմ ագռախր։ Մենք ուզիկին պատկուչ չեմ ագռախր։ Չենք ախպերս։ Մեր իրեք շենքը պատկուչի Հա, ես կտամ քեզ ասել, հիմա դեռ մտերիմ մտնում ենք էլի, ընկեր, աշխատում ենք, Հա, բայց ջան, մի ընկեր, ես ուզում եմ որ չկա կապել օրերով, սրանք Չէ, չէ։ Տալիս են, չէ, ասում եմ, տալիս են, ուժասում են։ Ես սրանց էլ ճշտել եմ, սրանց ոնց Ասենց որ ոնց է, ինչ-որ Մոսկվայից։ Մոսկվա թող հաստ է պետք է։ Հիմա ես սենց հասկացա, որ արամ ասեցի, երբ սկսել ենք, ասես գնա սկսի։ Հա, դու սկսի, ցավոք, բայց ես Զգուշ։ Ախպեր, հա, ես Ես էլ դաշը եմ, ես էլ ասես, այս դու ես որ Անտելի, դու ջոգում ես, չէ, որ դու եթե մի տեղամասով ես քանի հարյուր Ես գիտեմ, ախպերս, գիտեմ, գիտեմ։ Ես այնպես չէ, ես կողերից էլ լիքը բան կա, ընկեր, էդի միշտ իմ պլյուսն ա եղել, գիտես։ Ախպեր ջան, բարի օր։ Ոնց ես։ Լավ, լավ։ Հայկ ջան, երկու, մեկը հարցնեմ, մեկը խնդրեմ, էլի։ Մի հատ ինչ կլինի, այդ ռազին ասա գնա երկի պա։ Այսինքն մի երկու օրից քեզ հիշեցնեմ մի հատ։ Այդ մեկ, մեկ էլ ստեղ, հա, նախագահ, թե դե պիտի զանգեմ, խոսամ, թե տենց, հա։ Այո։ Սա, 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 ոչ, հələ այնտեղ, որ դեմից է, սա զանգել, զանգել։ Դե էն էլ ինչ որ բաներ կար էլի, էլի տենց մեր նման, էլի նույն բառերը, նույն ձևի, էն է գժվեք լարել էր դուց։ Հա։ Մի դե սպասում ենք, բանն է էլի, պապին ա զբաղվում հարցով, սպասում ենք, տենենք ինչ են ասում էլի։ Վերջ, խոսած բան, ման, բա ցավը տանեմ, Արո ջան, խնդրում եմ, մի գժվի, չգժվես, երկու օր, երեք օր համբերի, ախպեր, հեսա ինքը տեղը կգցես արդեն մանր։ Տնտեսության փողերը չպիտի տաս։ Չի տամ, ոչ չպիտի տամ։ 400 հազարը տվել եմ, որ երեխու վարձը լուծի ինքը։ Բայց դե մինչև ե՞րբ պիտի վարձ։ 800 հազար հաշվենք, հաշվենք, եղավ վերջում սա 800 հազար փոխ մենակ մամայի։ Սա հարցերը լուծի։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։